Բոլոր սիրելիներս, այս 17 նոյեմբերի մեկի հորոսկոպն է բոլոր նշանների համար։ Ամենօրյա հորոսկոպում նաև կլինի այս օրվա ծնվածի մասին հագիրջ տեղեկություն, բայց արդեն տեսանյութի վերջում։ Բոլոր նշանների ժամերը կլինեն մագնաբանությունների բաժնում, նաև էկրանի վրա։ Հարգելի խոհեր, կարող եք հանդիպել այնպեսի մարդկանց, ում որ վաղուց չեք տեսել։ Եվ ոշադիր եղեք, որปիսի չհայտնվեք որևից է անհարմար իրավիճակում ամեն դեպքում փորձեք զսպել ձեր զայրույթը ձեզ Այս համար այսօրվա բարի նպաստ գույնը դա կապույտն է իսկ ժամը 17:00-ից ոչ ավելի 18:00 սիրային հարցերում յևս ուշադիղ եղեք որպեսզի չվիրավորեք ձեր սիրելի մարդկանց Նաև պետք չէ փողանջ կոտլինել ձեր սիրելիների նկատմամբ եւ անվերջ ուշադրություն հրավիրել ձեր խնդիների եւ հաջողությունների վրա։ Ովքեր որ զբաղվում են արտահանությամբ, ապա դες համար հիանալի օր է։ Եթե օտար երկրում ունեք որևէս բիզնես կամ գործընկեր, ապա այդ բիզնեսը դες հաջողություն կբերի։ Եթե մտածում եք օնլայնել ձեր բիզնեսը նաև արտերկրում, ապա հիանալի օր է նաև դրա համար։ Եթե անշարժ գույքի հետ կապված գործարքներ եք ուզում կնքել, նույնպես այտուրը հիանալի է։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան։ Հարգելի ցուլեր, փորձեք այսօր հստակ եւ պարզ դիմացին իջնել այն ինչ որ մտածում եք իր մասին։ Ոմանկ նաեւ կզբաղվեն ընտանեկան գործերով։ Փորձեք այսօր վիճակահաղի տոմսեր չգնել։ Ոչ մի որոշում հապճապ մի ընդունեք։ Եվ առաջ շարժվեք միայն այն դեպքում, այն ժամանակ, երբ որ 100% վստահեք։ Այսօրվա ձեր հաջողակ գույնը դա կարմիրն է եւ ժամը 17:00-ից մինչեւ 19:00։ Ով quiera որ սպորտով են զբաղվում կամ նման գործունեությամբ է զբաղվում, ապա հաջող օր է։ Ցինային հարցերով ոման կարող են արտամուսնական կապեր ունենան եւ այսօր հանդիպեք իրեն։ Նաեւ ընտանեկան մարտիկ թող աշխատեն իրենց հարաբերությունների վրա։ Եթե այսօր որևէ գործարկունեք, ապա հնարավոր է որ դա անշահավետ լինեն։ Ուղղեք փոխել օրը։ Շատ լավ, որը նրանց համար, ովքեր հնարավորություն ունեն իրենց բիզնեսը օնլայնելու կամ սկսելու օտար երկրում։ Օրվա ընթացքում խուսափեք մեծ գնումներից։ Օրվա ընթացքում արեք այն, ինչը ցես դուր է գալիս, այն ինչ որ դուք սիրում եք։ Ովքեր որ զբաղվում են ներմուծմամբ կամ նաև արտահանմամբ, ապա ձեր աշխատանքը կսկսի ծաղկել։ Դուք բավականին շատ նոր պայմանագրեր կկնքեք։ Առողջության հետ կապված մի փոքր ուշադիր եղեք վնասվածքներից։ Պարզապես այստեղ այնտեղ կարող է հփվել։ Հարգելի եղբորակներ, այսօր հիանալի օր է, որբիսի գրանցվեք որևիցե դասերին։ Դրական փոփոխություններ կնկատեք ձեր անձնական կյանքում։ Եվ ձեր կյանքի այս կայուն վիճակը դες կողա բերել հոգեկան հանգստության։ Ձեր աշխատանքի վայրում կփայլեք։ Օրվա համար կարևոր գույնը, բարինապաշ գույնը՝ դա վառ կապույտն է, իսկ ժամը 15:00-ից մինչև 16:00։ Օրվա ընթացքում կարող եք հասնել բոլոր ցանկալի արդյունքների և ավելի քիչ եղែក հեռախոսում։ Որոշեք վորակներ, թող պատրաստնեմ, որտե՞քի փոփոխություններ է գալիս ձեր կյանքը։ Սիրային հարաբերություններում, ովքեր որ երանգյուն հարաբերություններում են, ապա այսօր մի փոքր զգուշացեք, որովհետև հնարավորն է բացահայտվել։ Նայվ մորացեք, ձեր հին դժգոհությունները եւ բաց թողեք անցյալը։ Մի տրվեք ձեր զգացմունքներին եւ հույզերին, վերահսկեք ինքներդ ձեզ։ Աշխատանքի հարցում բավականին առաջարկներ կստանաք եւ շատ էներգիա կունենաք աշխատելու համար։ Ավելի շատ մարտական դրամադրված կլինեք։ եւ ձեր բարձր դրամատրությունը թույլ կտա որ հաղթահարեք ցանկացած խոչընդոտ։ Ոմང་ն ավելի կարող են գնալ երկար գործողությունների եւ բանակցություններ։ Ենթե դուք աշխատում եք հասարակայնության հետ կապերի ոլորտում, ապա այսօր բավականին շատ կլինի ձեր աշխատանքը։ Նաև հնարավոր է դուք ինքներդ ցանկնակ երկար աշխատել։ Առողջության հետ կապված աշ dihadիր եղեք, անձուները անցնելուց, մեքենա վարելուց նույնպես։ Հարգելի խեցգետիններ, այսօր բավականին ոգեշնչված կլինեք եւ մոտիվացված կլինեք, որպեսզի հասնենք ձեր երազանքներին։ Բայց նույնիսկ եթե մարտիկ կարծում եմ, որ այդ երազանքներն անհնարին է իրականացնել, ինքույն մի տվեք, որ դրան կանունեցնեն դες։ եւ հոգ տարեք ձեր նյութային համակարգի մասին։ Հիշեք, որ նյութային բջիժները չեն վերականգնվում։ Այն պարզապես հանգեցնում են գլխացավերի եւ ինքնազգացողության վատացման։ Մի փորձեք ամեն ինչ անել միանգամից։ Այսրվա ձեր հաջողակ գույնը դա կապույտն է, իսկ ժամը մինչեւ ցերեկը ժամը 15:00։ Ձեր այն հարցերում փորձեք չշեղվել մեկ այլ հարաբերություններով կամ ինչ որ մեկին, եթե տեսնում եք դուրսում, մի շեղվեք։ Դա կարող է լինել ձեր հարաբերությունների օնվարդը։ Եվ փորձեք ձեր սիրային հարաբերություններում կողնակի երրորդ մարդուն այնքան էլ չվստահել։ Հյանալի օր է բոլոր առաջադրանքները կատարելու և նորերը պլանավորելու համար։ Աշխատանքի վայրում հնարավոր է որ ձեզ նյարթայնացնեն։ Ինչպես որ ասում են այնին, ումոր դուք չեք սիրում, կարող է դառնալ այսօր ձեր աչքի փուշը։ Այսօր գործնական առումով բախտը կլինի միշտ ապա ձեր կողքին։ Որևէ գումարներ կարող է կստանալ, որին ոչ որ էեք սпасում։ Դա կարող է լինել նվերի կամ նաև ժառանգության տեսքով։ Առողջության հետ կապված հնարավորինս փորձեք հեռու գտնվել ջրերից, ջրային վայրերից, լողավազանից եւ այլն։ Հարգելի առողջուներ, հետ կապված հաճարmarked կց մոտ կարող են տրավմատրության կտրուկ փոփոխություններ լինեն հաշվի առեք ձեր յուրաքանչյուր քայլը այդ օրը բավականին շատ էներգիա կունենanak բայց չպետք է հապճպ որոշումներ կամ քայլեր ձեռնարկեք հնարավոր է ոմանք որ ընտանիքի հետ կապված վեճերում հայտնվեն կենտրոնում ամենայն դեպս դուք ինքնենք փորձեք ամեն ինչ խաղ ճանապարհ լուծել դուք մնացեք ձեր դիրքում որտեղ որ գտնվում եք Ձեր այսօրվա հաջողակ ժամը դա 17:06-ից մինչև 18:00-ն է, իսկ գույնը կարմիրը։ Սիրային հարցերով փորձեք, որ մտքի դարություն չգտնել կամ չփանդրալ ձեր ընթացիկ հարաբերություններից դուրս։ Դա ոչինչի չի բերի, բացի դժվարություններից։ Բավականին հմայչ կլինեք և կկարողանաք գայթակղել հակառակ սեռի ներկայացուցիչն աշխատանքի հետ կապված մի քիչ զգուշացեք մարտկան մարտիկ կան, կան որոնք որ ձեր լավը այդ կանել չեն ուզում եւ օրվาสկից հնարավոր է որ մի քիչ դժվար լինի այդ մարտիկ սպասում են թե ինչպես կարող են եւ եպ կարող են անել որպեսզի իչեսնեն ձեր հեղինակությունը ձեր տնային արժեք եղեք զգուշ մի եւ աշխատանք չմտնել տարաձայնությունների մեջ վստահեք միայն ձեր ամենամոտ ընկերներին հիանալի օր եմ Բոլոր ոլորտի մասնագետների համար, հատկապես ովքեր որ բիզնես ունեն։ Եթե մեքենայական վարում ապա շատ ուրشادիր ղեկ, հնարավոր է որ անձրևներ կան եւ ձեզանից ավելի մեծ ուշադրություն պահանջեն։ Հուսափեք տանից շատ հեռու գնալու համար։ Լավ կլինի ավելի մոտ եւ այնպեսի վայրերում մի գնացեք, որտեղ որ, որ շինարարություն են անում։ Հարգելի քույսեր, միանալի օրը ձեզ համար որպեսի ձեր կտակված հարցերը լուծեք նաև ձեր դիրքերը ամրապնդեք ուն ձեր շուրջ բավական դրական գլինի նաև ауրան ձեզ համար կարևոր ժամը դա առավոտյան 10-ից մինչև 11:00-ն է և կարող եք կրել կարմիր երանգը սիրային հարցերում ինչպես որ ասում են արկելված պատուղը միհարկե քաղցրեմ այսօր շատ շատերը գլինեն գայթակղություններով լի կարող են հակառակը ցերը ձեզ գայթակղ Եթե ինչ որ աննշան անգամ հայացքներ, ապա իմանացեք, որ ձեր զուգընկերը երբեք չիներիդա։ Աշխատանքի հետ կապված հիանալի օր է ձեզ համար։ Ինչ զեր աշխատանքային հարցերում հնարավոր է այսօր հանդիպեք որևիցեւ մեկին, ով որ ուհետ որ դուք մտերիմ եք, բայց դուք պետք է անեք գիր աշխատանքը։ Փորձեք պահպանել հավասարակշռություն եւ նաեւ հանդգստություն։ Եթե ինչ որ նախագիծ ունեք, որը որ վաղուց եք ցանկանումներ ցասնել ձեր դնույնությանը, ապա այսօր կարող եք ներկայացնել։ Ոմանք այսօր նաև գումարներ կստանան։ Շահույթ։ Առողջության հետ կապված աշ dihadիր եղեք ճանապարհներին, առավելևս եթե մեքենայեք վարում։ Եվ փորձեք ճանապարհին չզայրանալ։ Հարգելի քշարտներ, լուսնի այս դիրքը հիանալի է ձեր կյանքը փոխելու համար, դեպի դրական։ Կստանաք լավագույն արդյունքները ձեր կարիերայում։ Բարձր տրամադրություն կունենanak։ Եվ ուշադրություն դարձրեք ճակատագրի բոլոր նշաններին։ Նրանք ցույց կտան ճիշտ ճանապարհը ձեզ։ Ձեզ համար հաջողակ գույնը դա սպիտակն է։ Եվ բարենպաստ ժամը դա 14:00-ն եւ այդ իր սահմանները 10pro.escom եւ ayn.com։ Սիրային հարցերով, եթե դուք վերջերս եք ամուսնալուծվել եւ ինչ որ ճապով միայն եք ցկում, ապա լավ մտածեք նախքան նոր հարաբերություններ սկսելը։ Որքան էլ որ ձեզ դուր չի գալիս այս իրավիճակը, մի՛ եվ նույնը։ Լավ կլինի, որ Մտածեք եւ սպասեք։ Մտանեկան հարցերում ամեն ինչ հանգիստ է։ Ոմենք նայev ամբողջ ժորը կանցկացնեն իրենց սիրելիի հետ։ Աշխատանքի վայրում կարող է ինչ որ մեկը փորձել դժվարացնել ձեր կյանքը, ձեր աշխատանքը։ Նա կարող է այնպես անել, որպեսզի ձեր դնույնության մոտ ինչ որ մի բան անել։ Ասել՝ լավ է, որ դուք պարզապես կատարեք ձեր աշխատանքը։ Կի եւ հուսափեք տարածայնություններից դուք շատ հմայի չեք մարդիկ շատ են ձգվում դեպի ձեզ դրա համար էլ դուք հնարավորություն ունեք կարիերայում բարձրուն բարձրունքների բարցրու, հասնելու ոմանք ցանկանան այսօր בורևից են ներդրումներ կատարելու դրանք ձեզ բավականին օգուտներ կբերեն առողջության հետ կապված այսօր ուրشادիր եղեք ձեր մկաններին եւ մեջքին հարգելի քարիչներ լուսնի այս դիրքում ձեզ կոգնի որբիսի այն անհանգստությունները որոնք որ ձեր ներսում կային վերջապես դուրս կան Եվ գլուցեք այսօր ցանկացած խնդիր։ Ձեր միտքը ավելի պարզ կլինի։ Շատ լավ օր է, որտիսի կոնֆլիկտները լուծեք։ Heart tag։ Նաև ընտանիքում խաղաղությունը վերականգնելու համար է լավը։ Եվ փորձեք հնարավորինս շատ հանգիստ լինել, որովհետև հակառակ դեպքում կարող են տարաձայնություններ լինել սիրելիի նաև ծնողների հետ։ Եվ անպայման հետևեք ձեր առողջությանը։ Առվար երկրորդ կեսը կարող եք այցելել գեղեցկության սրահ։ Իսկ Գերեգոյան արդեն հանդիպակ ձեր ընկերներին Ձեր այսօրվա հաջողակույնը դա մագենտան է իսկ ժամը 15:00-ից ոչ ավելի 16:00 Անձնական կյանքում եթե վերջերս անընդհատ բախվում եք ընտանեկան ընտան խնդիրների հետ, ապա այն կվերանա։ 3-ուն անցկացրեք ձեր սիրելի կամ ընտանիքի հետ միասին։ Աշխատանքային առումով ոմանք նոր տեղեկություններ կողvastանալ։ Օրվա ընթացքում մեծ ջանքեր կօգտա գործադրել, որովհետեւ առաջադրանքներ կատարելու համար։ Որնել ձեզ լավ աշխատավարձի բարձրացում կտա։ Բախտը ձեր կողքին է այսօր։ Աշխատանքի վայրում ուրախ դի եղեք, որպեսզի վիճաբանության մեջ չմտնեք։ Հարկավոր չէ պնդել վերջին խոսքը, որ ձերը լինի։ Պետք է ժամանակին կանգ առնեք։ Նույնիսկ եթե դուք ճիշտ եք, Եթե վերջերս ֆինանսական դժվարություններ եք ունացել, ապա հիմա արդեն ձեզ մոտ կկարգավորվին։ Անընդհատ անսպասելի ծախսեր էին ձեզ մոտ հայտնվում։ Առողջության հետ կապված, եթե վերջերս ինչ-որ ցավեր ունեք, ապա դրանք կանցնեն։ Ընդհանուր առմամբ առողջական վիճակը ձեր լավ է այսօր։ Եթե ինչ-որ խնդիրներ էլ լինեն, անպայման հետևեք ձեզ։ Հարգելի աղետնավորներ, այսօր կողաձեր գրաֆիկը խախտվել վորոշչ նախատեսված խնդիրների պատճառով նաև որը որ ինչ որ մի բան պետք է վերամշակեք, նորից կրկին անեք։ Ովքեր միայնակ են, հնարավոր է որ այսօր հանդիպեք ձեր սիրուն։ Բայց ամեն ինչին սթափ նայեք։ Մի անգամից մի հանձնվեք այդ սիրուն։ Ձեզ համար բախտավոր երանգը դա նեֆրիտի կանաչն է։ Ովքեր որ ծնվել են նոեմբերին, ապա ձեզ համար հիանալի ժամը 15:00-ից մինչև 16:00-ն։ Իսկ դեկտեմբերին ծնվածների համար ժամը 10:00-ից մինչև 17:00 Սիրային հարցերով այսօր բավականին հմայիչ կլինեք։ Օկտագորցեք այդ պահը, որպեսի ցանոթanak հակառակ սեռի հետ։ Այսօր մագնիսի նման կքաշեք բոլորին։ Բոլորը կցանկանան այսօր խոսել ձեզ հետ։ Դա կարող է լինել յաճեր ընտանեկի անդամները, եւ ընկերները նաեւ սիրելին, նաեւ նոր մարդիկ։ Եվ օրվա ավարտում հերո մնացեք էլեկտրոնային սարքերից։ Աշխատանքի հարցում այդ քներ շատ էներգիա չեք ունենա։ Եվ ինչ որ մեկը կարողա ձեզ հետ փորձել մրցակցության մեջ մտնալ, լավ ժամանակ է որպեսզի ստանձնեք դժվար նախագիծ եւ աշխատեք դրա վրա։ Այդ դեպքում արդեն մրցակից չի մնա։ Եվ ֆինանսական վիճակն էլ այդքան այդպես չի փայլում այդ օրը։ Ովքեր որ ավանդային դրել, ապա իրենք կունենան այսօր բավականին շահույթ։ Եթե ունեք որևիցե մեկը, ով գտնվում է արտասահմանում, ապա նա կարող է Ձեզ այսօր որպես նվեր որոշ գումար ուղարկել։ Առողջության հետ կապված հնարավոր են ինչ-որ ցավեր։ Եթե ունեցել եք ինչ-որ այսօր, ապա դեռ կարող կա են շարունակվել։ Նա կարող է վերջապես, ինչպես որ ասում են, արմատախիլի անել <th>մրկերի միջոցով։ Հարցելի այցղջուներ, այսօր բավականին Ձեզ ինքնավստահ կզգաք։ Ձեր բոլոր գործերը կարող եք հանգիստ հարթել։ Որոշումներ կայացնելուց անպայման հետևեք ձեր խղճին։ Ձեր օրվա բանին ըստ գույնը դա ծովային կանաչն է, իսկ ժամը 14:30-ից մինչև 16:00։ Սիրային հարցերով, ովքեր որ ունեն դեռահաս երեխաներ, ապա այսօրը հնարավոր է ձեր հարաբերությունները մի քիչ դժվարին լինեն։ Հուսափեք բոլոր տեսակի կոնֆլիկտներից։ Ձեր արտասանած յուրաքանչյուր բառ դեռահասի կողմից անցալով իр անձնական վիրավորանք մնացած բոլոր հարաբերությունները այսօր ներդաշնակ են ովքեր որ նոր են սկսում հարաբերություններ, ապա նա կվերածվի երկարատև եւ շատ գեղեցիկ հարաբերությունների ոմանք այսօր իրեն զուգընկերոջից որովից են նվելք ստանակ որը որ երկար կհիշեք աշխատանքի հետ կապված ձեր աշխատավայրում ունեք մրցակիցներ եւ դուք գիտեք թե ինչպես վարվել իրենց հետ Ձեր աշխատավայրում ձեր հակառակորդները ամեն հնարավորություն կփնտրան ձեզ տապալելու համար, որպեսզի ձեր տնային աչքից աջ, ընկնեք։ Թույլ մի տվեք նրանց հաջողության հասնել։ Եթե կապված եք ստեղծագործական աշխատանքի հետ, ապա այսօր ֆինանսական հաջողություն կունենաք։ Բավականին շատ հաճախորդներ կգտնեք, ովորը կվճարի բավականին առատաձեռն։ Եթե պետությունից գումար եք ստանում, ապա այսօր կստանաք այդ գումարը։ Ուշադրություն դարձրեք նաև նոր առաջարկներին։ Դրա շնորհիվ դուք կարող եք փոխել ձեր ապրելակերպը։ Այսօր ձեզ մոտ գומר է գա տարբեր աղբյուրներից։ Առողջության հետ կապված ինչ որ ցավեր կան, որոնք որ ձեզ կարող են անհանգստացնել։ Եվ ձեր ամեն баցասական մտածողությունը կարող է սրել այդ վիճակը։ Հարգելի ժողովուրդներ, այսօր բավականին լավ տրամադրություն կունենաք, բայց ինչ որ ճափով չկարողանա ձեր թերթականության անել ձեր աշխատանքը եւ դրա պատճառով հնարավոր է հիաստափվեք որովհետեւ միա ժամանակ ներգրաված եք մի քանի բաների մեջ դա կարող է լինել յուրս կողմից աշխատանքը յուրս կողմից տունը ավելի լավ է կենտրոնանալք ձեր աշխատանքի վրա եթե ցանկանում եք ինչ որ մի բան սկսել ապա շատ ճիշտ օր այս է այսօր օրվա հաջորդ գույնը դա փիրուզագույնն է իսկ ժամը 18:45-ից ոչ 19:45 րոպեն։ Սիրային հարցերում չգիտեմ ինչու ագրեսիվ եք եւ ցնոբաբար կարող եք դրամադրված լինել։ Եվ Ձեր խոսակցության մեջ խոսքերի մեջ մի քիչ զուշ եղեք, կարող եք վիրավորել դիմացին։ եւ դրանից հետո կարող է տարաձայնություններ առաջանալ։ Խուսափեք ալկոհոլից։ Եթե միայնակ եք օ빠 շատ տանից դուրս եկեք, ողվա ընթացքում կարող եք եւ հանդիպել Ձեր երկրորդ քեսին աշխատանքի վայրում բավականին նախանձողներ ունեք, որը որ կող այսօր բախվել ձեզ հետ։ Ու եւ հնարավոր է վերջերս ծուղ աշխատանքի վայրում հաջողություններ ունեցել եւ դրանից ավելի են շատացել իրենց նախանձությունը։ Ձեր տնորենը տեղյակ է ձեր իրավիճակի մասին։ եւ թույլ մի տվեք իրենց, որպեսզի իրենք ազդեն ձեր աշխատանքի վրա։ եւ ուշադրություն դարձրեք ձեր դրամապանակին, նաեւ հնարավոր են խարդախություններ։ Ձեր բանկային քարտերին նույնպես ուշադիր եեք։ Եվ շատ հնարավոր է, որ, ձեզ խապի, ձեզ մարդ, որ ձեր խապի ձեր շատ մտերիմ մարդ, ում որ վաղուց ճանաչում եք։ Պարզապես ձեր աչքերը մի փակեք, այն բանի վրա, ինչ որ կատարվում է ձեր շուրջ։ Առողջության հետ կապված կարող է կար wąթացում հանդիպել փոքր խնդիրներ, ի հնարավոր են ինչ որ ցավեր։ Եվ այդ ցավերի պատճառը չեն գտնում, եւ կարող է մի փոքր բարդանալ եւ դժվարանալ։ Դա ինչ որ լուրջ բան չէ հերկելի ձերքներ։ Հիանալի օր է դes համար ֆիզիկական ակտիվություն եւ մակուր օթոմ երկար զբոսնելու համար։ Կարող եք հանդիպել ձեր հին ճանոթներին եւ հիանալի ժամանակ անցկացնել։ Ոմենք նաեւ կարող ենք վիճակախաղում շահել։ Օրվա ընթացքում կարող եք կատարել ձեր կյանքի բոլոր կարեւոր գործերը եւ ամեն ինչ դրական արդյունք ունենա։ Ձեր համար հաջողակ երանքը դա մանուշակագույնն է, իսկ ժամը 16:00-ից մինչև 18:00։ Սիրային հարցերով հնարավոր են ժամադրություններ ոմանց։ Ոմանք էլ կարող են հանդիպել այն մեկին, ում մասին որ դուք եք մտածում։ Ամուսնության համար հիանալի օր է։ Նայev ովքեր որ ցանկանում էին հյռյանալ, ապա այս օրը եւս լավ է։ Այնինչին, որ դուք երկար եք սպասել, շատ հավանական է որ կատարվի։ Ովքեր որ միայնակ են, ապա այս օր հանդիպումներ շատ կունենակ աշխատանքային առումով ուրախadir ղեկ փաստաթղթերի նկատմամբ հնարավոր է որ նախորշություննա լինեն դրանց պատճառով եթե դուք ունակ Ձեր սեփական բիզնեսը ապա Ձեր աշխատողները այսօր հիանալի կլինեն եւ դուք ինքներդ երախտապարտ կլինեք իրենց աշխատավարում եթե ինչ որ մարդիկ կփորձեն լարվատուսն առաջացնել դուք ավելի լավ է հանգստություն պահպանեք եթե աշխատում եք բանկում ապահովագրական ընկերությունում կամ ինչ որ ֆինանսների հետ կապված հաշվապահությունում եւ այլն, ապա հիանալի օր է ձեզ համար։ Բարձապայծ համբերատար եղեք, ծեր այսօրվա բոլոր գործերում։ Առողջության հետ կապված հնարավոր են ալերգիաներ, ձեզան հանգստացնեն, քիթը կարող է ցանրաբեռնված լինել եւ աչկերը։ Հնարավոր են նաեւ աչկերի մեջ արուն։ Իմ լավ կլինի, որ դա արագ բուժեք։ Այսքան է կենթանակերպի նշանների մասին, իսկ հիմա արդեն թե ովքեր որ ծնվել են նոեմբերի 1-ին։ Ինչպիսին են իրենք։ Կենթանակերպի նշանը դա Կարիճն է, տարը Ջուրը։ Ուժեղ կողմերը վճռական են, էներգիայով լի և զարգացած ինտուիցիա ունեն։ Թույլ կողմերը գախնիությունն է, ագրեսիվությունը եւ դաժանությունը։ Կան այն կողմված են այնպիսի հատկանիշներով, ինչպիսին են հեգնանքը, պահանջկոտությունը, կոմահաճությունը, իմաստությունը եւ խելքը։ Թագամարթի կոչված են բնավորության հետեwiąլ գծերով. քաջասիրություն, խորաթափանցություն, զգայունություն եւ զգայականություն։ Այս օրը ծնվածները գիտեն իրենց արժեքը եւ չեն զիջի իրենց տեղը ոչ ոքի։ Շանսերն ու հնարավորությունները բաց չեն թողնում։ Եթե հարկ լինի, նրանք գլխի վրա ավ կգնան դեպի իրենց նպատակը։ Նրանք շատ չեն անհանգստացնում այլ մարդկանց խնդիրները։ Նրանց համար ամենակարևորը վերջնական արդյունքն է։ Երբեմն նրանք շատ երկերեսանի մարդիկ են։ Նրանք ցած են, կենսուրախ, ընկերասեր եւ շփվող, բայց միևնույն ժամանակ նրանք կարող են լինել գախնի եւ խորամանկ։ Նրանք շատ լավ հասկանում են մարդու հոգեբանությունը։ Կանայք ունեն արտասովոր մտք և հիանալի հումորի զգացում։ Նրանք կարող են ներգրավել վեճերի ու կոնֆլիկտների մեջ, ինչի պատճառով էլ երբեմն ուրիշներին իրենց դեմ են դառնում։ Տեղամարտիկ 7000-ական տարիներին շատ անլուրջ են։ Ավելի մեծ տարիքում նրանք դառնում են նվիրված ու հավատարիմ զուգընկեր։ Նոյեմբերի 1-ին ծնված Կարիշները մեծ հնարավորություն ունեն սեր եւ երջանկություն գտնելու Խոյերի, Կույսերի, Խեցգետնի, Այծեղջյուրի եւ Ձկների հետ։ Կշարքների եւ Ջրհոսների հետ համատեղելիությունը ցնցին է։ Նոյեմբերի 1-ին ծնվածները շատ սեքսուալ գրավիչ եւ մագնիսական մարդիկ են։ Նրանք արագ ընկերներ ու ծանոթներ են ձեռք բերում։ Եվ տղամարդիկ եւ կանայք շատ զգացմունքային են՝ խանդոտ եւ կրկոտ։ Նոյեմբերի 1-ին ծնված քաղիչները պետք է ուրախadir հետևեն իրենց առողջությանը։ Այսքանա սիրելինես։ Ձեզ հաջողಲಿ օր։